Սրեցի պարոնյան 8 հասցեի մասին, ֆեյքերից էինք խոսում պարոն Սիմոնյան, կմանրամասնեք ինչի մասին էր խոսքը, ինչ նկատի ունեք դուք։ Ըստ իմ ունեցած ինֆորմացիայի, դա այն գրասենյակներից մեկն է, որտեղ որ գործում են այսօրվա ֆեյքերի բանակի մի մասը, նստած այնտեղ և զբաղվում է այն լուրերի տարածմամբ, որ Ալեն Սիմոնյանը մարդակերա, չգիտեմ, բիզնեսներ ունի Դուբայներում կամ չգիտեմ ինչ-որ տեղերում, այսինքն ֆեյքերի գրասենյակներից մեկն է։ Եվ ում ա պատկանում, ու համար են աշխատում։ Իմ ունեցած տվյալներով Ռոբերտ Քոչարյանի գրասենյակն, սպասարկող գրասենյակներից մեկն է։ Եվ ձեր ունեցած տվյալները ազգային անվտանգության միջոցով եք ստացել, դա ստուգվում ա, թե դու անձնական, դա իմ անձնական տվյալներն են։ Բայց չեք մի անջատեք բան ունեմ, իսկ որևիցե նմանատիպ հասցե հիմնարկ կամ շինություն կամ գրասենյակ, որտեղ որ իշխանական ֆեյք ձեր ասած ձեր նշած բանակը կարող է լինել, գոյություն չունի, եթե նման բան կա, մենք հիմա տողացրված են տարբեր տեղեր։ Տեսեք, դուք ասացիք, որ դուք ինֆորմացիա ունեք, չէ՞, հիմա մենք ունենք տեսագրություն, եւ դուք չգիտեք ես ինչ եմ ասել, ես հիմա պարտավորվում եմ, ես հիմա ժամանակի խնդիր չունեմ, եթե դուք նման ինֆորմացիա ունեք, դուք հենց հիմա ասում եք հասցել, եւ մենք նստում ենք իմ մեքենան եւ անսպասելիորեն այցելում ենք այդ հիմնարկը։ Դուք Քոչարյանի գրասենյակ այցելել եք անսպասելի։ Ես Քոչարյանի գրասենյակ չեմ այցելել, բայց մարդ կա, որ այնտեղ աշխատում է, անունը չեմ կարող տալ, եւ երկաթյա դռների հետեւում ես իմ ինֆորմացիայով գիտեմ ինչ է կատարվում։ Եւ իրավապաներին հայտնել եք, թե դա քրեորեն պատժելի չի։ Բայց ձեզ պարտում են կարծես։ Հիմա ֆեյքերի մասին ես սոցիալ չեմ ընդունում, որովհետեւ ես նորից եմ ձեր ասած պարոն Սիմոնյան, դուք շեղում եք իմ ասած հարցի պատասխանը եւ այդ ձեր մանիպուլատիվ հնարքները մի օգտագործեք։ Իմ ասած այն է, որ սոցցանցում, տեսեք, իմ ասածն այն է, որ սոցցանցերում, հա, գործում են այդ ֆեյքերը։ Եվ մեղադրվում են, որ երկու կողմից է կան այդ ֆեյքերը։ Թե միտեղ գրասենյակում են բոլորը հավաքված, մի հրահանգով կատարում են նույն գրառումները կամ չգիտեմ ինչ են անում, այլ մյուսները գուցե առանձին ամեն մեկինը։ Իմ ասածը ձեր վերաբերմունքը ֆեյքերի նկատմամբ, հատկապես այն, հա, ֆեյքերի կամ նույնիսկ օկտատերերի, իրական օկտատերերի, որոնք իշխանության հասցեին քննադատությունները շատ սուր են, ոչ թե սուր, նույնիսկ վիրավորանք են, վիրավորանք են, հա, դսոց ցանցում ա դա պատ մալինի, ում կողմից ուզում ալինի, վիրավորանքը մնում ա վիրավորանք, դա պրոբլեմ է։ Եվ եթե պրոբլեմա, դա չգիտեմ, ինչ որ կեպ հնարավոր է իշխանությունը, եթե մենք օրենսդրական նախաձեռնություն բերենք դրա հետ կապված, լրատվական համայնքը մեզ բզիկ բզիկ կանի, այո, որտեվ դա գրակ, դրա համար, այո, որտեվ դա գրակնության տակ է մտնում, դրա համար ես ինչ եմ առաջարկում, գնանք այդ գրասենյակ, չէ, իմ առաջարկը չընդունեցիք, երկրորդ առաջարկն եմ անում, առաջարկում եմ լրատվական համայնքը, այն թերթերը, կայքերը, որոնք թույլ են տալիս, որ իմ նյութի տակ, իմ մասին նյութի տակ վերջին հայհոյանքները լինեն, իրանք առաջարկեն որևիցե լուծում, որը իրենց համար ընդունելի կլինի, եւ դա ես ձեզ որպես օրենսդրական նախաձեռնություն կառաջարկեմ։